Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, Ազգային ժողովի հարկ է լինի աջակամավորներ, կառավարության հարկ է լի անդամներ։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացական պայմանագրի խմբակցության անդամներին, որովհետև այս քննարկման ընթացքում նրանք շատ հարցերի պատասխանը տվեցին եւ եզրափակիչ ելույթում Ես հնարավորություն ունեմ կոնկրետանալ հարցերի կոնկրետ շրջանակի վրա, բայց կարծում եմ, որ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի հարաբերության քաղաքացիները պիտի տեսնեն, որ ամեն բար, որ մենք ասել ենք նախընտրական քարոզարշավի ընթացքում, այդ բարերը կյանքում ստանալու են իրենց կոնկրետ արտահայտությունը։ Ինչ վերաբերվում է տեղի ունեցածին, ես ուզում եմ անդրադառնալ պարոն Կոնջորյանի ելույթին դիրքավորվելու եւ խրամատավորվելու հետ կապված։ Պարոն Կոնջորյան ոչ մի անակնկալ չկա, որովհետեւ այն ժամանակ, երբ Հայաստան դաշինքի ղեկավարը հայտարարում էր, որ իրենք խորթանու մանդատները վերցնելու են, հայտարել է բառացիորեն հետեւյալը արտարացնելու համար իրենց խորհթարան գալը։ Մեջբերում եմ։ Նա ասում է, Սեյրան Օհանյանը մի այսպիսի հետաքրքիր օրինակ ելեց։ Մարտական գործողությունների ժամանակ, երբ խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես խրամատներ, այդ խրամատները ոչ թե պետք է պահես, այլ ամրացնես հետագա գրոհի համար։ Ովքեր գրոհի մտադրություններ ունեն բանախոսներից մեկի այլաբանությամբ երբ որ ստանում են քաղաքական հակահարվածներ պիտի հաշվանան, որ գրոհի երազանքը իրենց մտքերից պետք է դուրս բերեն եւ ça կարծում եմ, այլևս բոլորի համար տեսանելի եւ հստակ իրողությունն է Ընթանուր արմապ այստեղ փորձ արված վիճարկել թե ընտրությունների արդյունքներով արդյոք ներքահայական ճգնաժամը հաղթարվել է թե չի հաղթարվել։ Այո, ընտրությունների արդյունքներով ներքահայական ճգնաժամը հաղթարվել է։ Ես ուզում եմ ասել, որ մենք մեծ հաշվով ներքին մարտահրավեր չենք ել ունեցել։ Չենք ել ունեցել։ Այո, մենք դա ասել ենք ներքահայական ճգնաժամ բայց մենք ներքին խնդիր չենք ունեցել ու այսօր էլ չունենք եւ չենք ել ունենալու եւ այն մարտիկ ովքեր վիճարկում են ներքաղաքական ճկնաշամը հաղթարաված է թե ոչ նրանք արտաքին ճկնաշամերի հույս ունեն որի ֆոնին ինչպես ճիշտ նկատվեց փորձեն ներքաղաքական գրողներ կազմակերպել այնպիսի գրող ինչպիսին փորձեն արել կազմակերպել նոյեմբերին 10-ին։ Եվ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ արդեն երկրորդ անգամ մենք տեսնում ենք երրորդ անգամ։ Մի անգամ հիշում եմ, հիշում եք մեկը կա, ասում էր, որ ես լինեի Ալիևի տեղը կհարցակվեի։ Հետո ヴォջբարով բախտի բերմամ մեր խորտանում, մեր ցուցակով խորտանում հայտնվածը մեկը դրոշակեր բարձացնում՝ ի ցույց տնելով, թե որտեղից կարող է գորցի ադրբեջանական զինուժը հետո էլ, էլ էլի ոչ բարով որպես էլի իմ քայլա ցուցակով խորհթանոցում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե էլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ Ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք։ Շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական ես տերմինաբանությամբ են ոմանք ու խարաբերվում։ Ուրեմն մենք պետքա, եթե իրենց համար սա խրամատ է, եթե իրենց համար խրամատավորվեն, ուրեմն մենք պետքա արձանագրենք, որ մեդ թիկունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում։ Եվ անհրաժեշտության դեպքում այո, պետքա ըստ այդը այդ գործողությունները կասեցի։ Մեկնել եք էլ ասում ڇի գիտենք Սյունիքը կտրվածա թե ոչ։ Բա դեզ ներկայացնում եք որเพս Սյունիքի ամենաբան ներկայացուցիչներ։ Այսինքն դժվարա նստից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնու՞մ եք որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին դեզ տեղեկություն ԵՒ ստանալու եւ ստանալու բանը աղբյուրը Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիկի ժողովրդի հետ որ ուզում եք ներկայանալք բան որպես Սյունիկի դոն կարլիոնեններ հիմա մեկը փախել է Անտարկտիդա Ինչի Անտարկտիդա որովհետեւ այնտեղ ինտերպոլի բան չկա, գրասենյակ չկա Մյուսն էլ որ Իրան փորձում էր ներկայացնել որպես բան Նորորիա Մուհամեդ Ալի Ես սպասում եմ որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա Վաշակիսկա կուպիլա բիվիսկաս գրությամբ Շապիկով հարցերի գործընկերներ փորձառվում ներկայացնել թե հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բանա արել ես ուզում եմ այս հարցը մեկ ամմիշտ փակել եւ ծեր ուշադրությանը հրավիրել հետեւյալը դեկտեմբերի 19-ին 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ գորիս կապան հատվածում проблемների մասին ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք։ Եվ ըստ էության ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել։ Եվ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ։ Եվ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի ի համանապաշօրքեր եւ այլ ուժեր դիարժեք ներկայացված են Սյունիքում խոսքը որ Գորիս որոտան Շուրնու հատվածի մասին է Եթե սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե, այս ամենի արդյունքում կարող են ցակել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ, մեր вороոշ ճանապարների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են, եւ դրանց օգտությամ մենք ջանքեր են գործադրում այդ թվում երկա կող փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա դե ես եթերում եմ հայտարարում։ Իմահարց դուք կհարցրեք մենք արդյունքում ունեցանք երակոմ պաստաթուղթ ոչ չունեցանք երակոմ պաստաթուղթ Փոխարենը Պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարություն տարածեց որտեղ ասվում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը որը շտեղերում անցնում է վիճարկելի տարածքով Համաձայն ձեռբերված պայմանավորվածություն պայմանավորվածության Գորիս-Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան կազմակերպման նկատառումով տեղակայվում են ռուսասահմանապահ ուժեր։ Գորիս-Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի անվտանգությունը, որն ասվում է վիճարկելի տարածքով Կապաովի ռուսասահմանապահների միջոցով։ Շփման գծի մի կողմում կտեղակայվեն ՀՀ ᱥահմանապահ զորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի ᱥահմանապահ զորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվության վտանգությունն ապավել նպատակով ձեռնարկվում են անراجեշտ համալիր միջոցառումներ։ Արաչիկա օրերին կտրվեն հավելյալ པարզաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես ասանել եմ, այս ամբյոնից փող վարչապետ Ավինյանն պատասխան է պատասխանել։ Պաշտպանության նախարարն նա մի քանի անգամ հայտարարություն արել՝ տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական տեղեկատվություն։ Չենք տվել տեղեկատվություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող են հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ, այդ թվում այսօրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել։ Հա, հա, ուզում եմ հետեւալն նաև ասեմ։ Հիմա այս, որ գրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի հարցերի կցընկերներ։ Էնի պիտի հիշեմ, ինչքան էլ դա թահաճ է լինի։ Վարչատարածքային բաժանման մասին օրենքը։ Բաց եթե այդ օրենքն էլ մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվականից եղել է Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքին նախագիծ։ Հիմա էլ երկու-երեք անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքը ներկայացրել, բայց ոչ մի megenabanutyun չի արժանացել։ Հիմա ասում են՝ վա, այդ ինչ բան, այդ ինչ անկլավների հարցաբարցանում, այդ ինչ Տիգրանաշենի հարցաբարցանում։ Պատասխանեք, ինչի՞ հյուսիս հարավ ճանապարհը նախագծելիս այդ ճանապարհը երասխով չի շարունակվել Տիգրանաշեն, հետո Զանգակաթուն։ Պատասխանեք, ինչի՞։ Որ մտեվ է հարցերը, մենք չենք ել օրակարգ։ Ես նախնտրական կարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի, որտեղ է ամեն ինչ եղել է։ Բա որ դուք հյուսիս հարավի նախագիծը կազմում էիք։ Ինչի հյուսիս հարավ ճանապարհը չեն անցնում որotan շորնոխ հատվածով։ Այլ նախագծված է այնպես, որ պետքա թունելներ կառուցվեն որը նախագիծը երկու, չգինեմ, ինչ որ մի, մի տոկոսով թանկացնում է։ Շատ։ Եվ տեխնիկապես, եւ ֆինանսապես։ Բայց ինչի՞ չեք տարել նախագծել այդ կողմով։ Մենք ենք միջարկելի դարձրել։ Ոչ։ Հիմա ի՞նչա տեղի ունեցել։ Տեղի ա ունեցել հետեւալը։ Որ այն հատվածներում, որոնք երկու այդպիսի հատ, երկու-երեք երկու 21 կիլոմետրանոց հատվացի մասին է խոսքը, որը խորթային միության հարտեսներով, խորթային հայաստանի տարածքից, խորթային միության քարտեզներով, խորթային հայաստանի տարածքից դուրս է աղել, այդ տեղերում եկել են ադրբեջանցիները փակելեն որպես պատճառ ելով թե 기շերը նախոր գիշեր միջադեպը տեղի ունեցել եւ հայկական կողմից մարտիկի մտել եւ դանակահարել են ադրբեջանցի ցամարապահաներին։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը տանակահարության վերաբերյալ իրականության չի պատասխանում եւ կոչ ենք անում, եթե ադրբեջաննական կողմը այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղել է, վելա, կոչ ենք անում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչը։ Բայց այն ինչ տեղի է ունեցել, հակասում է ինչպես գրված է Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությունը, որը ձեռք է բերվել Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ եւ ամրագրվել է այդ պայ, պայմանավորվածությունը։ Էլիեմասուն դա երրակո երրակո հայտարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ։ Ի՞նչ ճորա գրվել սայան ոչ խնդիր է եւ մենք, բայց դուք գիտեք, որ մենք նաեւ անկախ է իրավիճակներից դեռ 2000 19 թվականից եւ առավել եւս 20 21 թվականին շատ ակտիվ աշխատանքներ են կանում, այնտեղ կա այլ ճանապար, մասնավորապես Կապան աղվանի ճանապարը, որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է նորմալ գрунտային ճանապարհը։ Ես նկատի ունեմ Սյունիքի մարզը, իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները կանխատեսելենք, որ այդպիսի իրավիճակներ կարող են լինել, եւ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք ևի հերաշխավոր են եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով իհարկե հյուսիս հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես։ Նաեւ շուրնուխ եւ որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանք է սկսված, որը հիմա մենք կարագացնենք პარզապես։ Հիմա ելի այստեղ երեկվա ելույթներում խորթարվում բանախոսներից մեկը ասաց որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իիբր ամեն ինչ լավ է այս կառավարությունը այս ամբողջից ելույթներ ունենում մեր գործընկերները լավ չեն կամ գուցե չեն լսել կամ լավ չեն անցել ընդհակառակը մենք ասում ենք եւ ահազանգում ենք որ մեր երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան եւ նաեւ այդ մարտահրավերների Միասնական սպասարկման նպատակով է որ մենք արդեն ընդրություններից հետո քանի քանի անգամ անդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում, կառուցողական դաշտում միասին աշխատել, որเปզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին։ Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ են կանգնած, եւ այդ մարտահրավերները ոչ մի են չենք պատրաստվում ཐակծնել, երբեք չենք ཐակծնել։ Եվ մենք այո միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում եմ ասցի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա։ Փախչել, փախչել պատասխանատվությունից, ուշ գիր առնել կամ դիմել միջնորդների ներքին հարցանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել։ Եվ մենք պարտավոր ենք դառանել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք բոլորին կոչ ենք անում, մենք արտախորթանական ուժերի հետ ենք, համագործակցության ֆորմատներ ձևավորում, ավելի վés խորթանական ուժերին մենք ասում ենք՝ «Կա քննդրից, այդ քննդիրը ընդհանուր է, եկեք մասնակցեք այդ քննդրի լուսմանը»։ Ինեք, ես ասում եմ, մենք խնդիրները թակցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Որնա է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության, այս ծրագրի քննակամ ընթացքում ըստեյության է սամպիոնից ասել են 7 ամիս։ Ու վերջում էլի դիմում են հարությանը։ Եվ նույնիսկ եթե ես մտածեմ, այնչո՞ւ ասում եմ, որ դե հանրությունը գուցե էքանել լավ տեղեկացված չի։ Հարգելիներս, եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդամենը լռելա, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով, ինչ ասեք, ինչ ստաս, ոչ մենք տեղեկացված ա ճշմարտության մասին։ Այլև բոլոր հնարավոր ստերը, ձեր բոլոր հերոստալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք հարցը նա էլ ավել բան մեր մազ, գիտեք իրանք ինչի որ ասելիկի ճկնաժամի ինչիცა որտեւ իրանք ինչ հնարավոր է ասեմ ճիշտ սուտ ասել են իրանք նոր ասելիկ չեն կարողանում զևակերpel եւ խնդրեմը առաջանում է այդտեղից եւ էլի անդրադառնում են թեմաների որոնց բազմիցս անդրադարձել են Եվ որոնց մենք նույնպես բազմիցս արդարացրել են, բայց ես չեմ էլ խորշում։ Այսօր եկել են ասում են՝ վայ, բա Ադրբեջանի՞ց տեսեք ինչ հայտարարություններ է անչում, Ադրբեջանի նախագահը ինչ հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահը նորա հայտարարություններ անում։ Ադրբեջանի նախագահի հայտարարությունների նախագա վեկտորի եւ հովանդակության մեջ որևէ նորություն կա։ Իթայտարությունները 2012, 13, 14, 15, 16 թվին չեն եղել, եղեն են այդ հայտարարությունները։ Բայց ես ելի ուզում եմ իմ համոզմունքը ասել, որ նայev Ադրբեջանից հնչող հայտարարությունները մեր առաջ քաշած տարածաշրջանային խաղաղության ուրակարքին հարվածելու եւ մեզ տարածաշրջանային խաղաղության ուրակարքի չեղելու նպատակ ունեն։ Հարգելի գործընկերներ, այո, հեշտ չի, մենք իրար հետ որ խոսում են, ասում են, ասում են, ենք, ասում ենք մենք դժողքի միջով ենք անցել։ Մեզ պինդն նյարդեր են պետք։ Մեզ շատ պինդ նյարդեր են պետք։ Մենք չպետք է հույս ունենանք, որ մի օր ու մի ժամում վեց ամսում, 7 ամսում մեզ հաջողվելու է ստեղծել լիարժեք ապուն միջավայր։ Դրա համար էլ կառավարության ծրագրում գրածա, որ առաջնային խնդիրը Հայաստանի եւ Արցախի շուրջ Առաջնային ֆխնտիրը իրավիճակը կայունացնել է։ Ինչա դա նշանակում։ Դա նշանակում է, է ահազանգ մարտահրավերների մասին։ Եվ այստեղ ամեն ինչին միջադեպերին որևէ բանի չհավասարակշռված որևէ ռեակցիա པարզապես անթույլատրելի է։, բանին, շրված, է ռակցա, պարզապես, Այո, մենք ամուրնյութեր են պետք եւ մենք պետք է հստակ գնանք մեր առաջադրած խաղցան օրակարքով որովհետև նայev սադրանքները արվում են հայաստանի ներսում այդ օրակարքի նկատմամբ դիմադրություն ձևավորելու եւ հայաստանի այլ սադրանքների մեջ ներքաշելու համար ծայրակից չի նշանակում թե մենք մեր զգոնությունը պետք է ցուլացնենք Բայց մենք մեր ռազմավարական գծից պետքա չշեղվենք։ Այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու, պաշտպանելու բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկելով, բայց մենք պետք է հստակ արձանագրենք, որ մենք առաջ են գնում խաղաղության օրակարգով։ Այո, մենք հստակ պետք է արձանագրենք, որ մենք մեր զինված ուժերը overline փոխում ենք ոչ թե տարածքներ նվաճելու, այլ ինչպես խաղացել ցանկացած պետություն իր ինքնիշքան տարածքը պաշտպանելու համար մենք ագրեսիվ մտադրություններ չունենք մեր տարածաշրջանի որևէ պետության հանդեպ եւ մենք սա հստակ պետք է արձանագրենք ինձ որում ուզում եմ ձեր ուշադրությանը հարավիրել հետեւյալ փաստը ի սկզբանե փորձեր անում եւ սա մեթոբնաբանական Ա շատ կարևոր նրբություն է իրավիճակը խորության մեջ հասկանալու համար։ Եթե ուշադրություն դարձրեք,ի սկզբանե նայev այսօր ես դալիճում ներկա ворош ու ուժերի միջոցով փորձեր արվում տպավորություն ստեղծել, թե դեմարկացիան դելիմիտացիան Հայաստանին պարտադրվող օրակարգ է։ Դավաճանական օրակարգ։ Երբ որ մենք հետեւողական հստակ Այսինքն որ մենք գնում ենք այդ օրա կարգին եւ մենք ենք շահագրգռված այդ օրա կարգով չեք նկատել որ այլևս Բաքվի չեն հնչում հայտարարություններ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի մասին ընդհակառակը փորձ արվում այդ օրա կարգից դուրս բերել այդ հարցը ես ուզում եմ այս ներքին կապերը mertikunkum գործող փոկրիկ իհարկե ես չեմ կարծում այդ ասողները հասկանում են իրենք ինչ են ասում Որովհետև ինչպես ժամանակին եկել ենք, որ մենք թղթի վրա գրենք տանկ իրան կարդան, իհարկե մենք այդպեսի, հետո ողբացված, որ այստեղ տենց գործելակեր չկա, հիաստափվեցի գնացին։ Բայց ես ուզում եմ այս ներքին կապերը, այս տրանսպարենտությունները մենք շատ հստակ արձանագրենք, մենք չպետքա շեղվենք։ 0 մմ։ Որովհետև մեր վրա դրված է պատմական պատասխանատվություն մեծ երկրի առաջ կանգնած մարտահարավերները այսօր ավելին են քան կարելի է այս ամբյոնից ասել։ Եվ 2018 թվականից էդպես եղել։ Այսօր եկել են, ասում են ասում են, են բանակցային գործընթացը ցախողել է։ ես չեմ խոกնելու։ Կներեք, ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերգ Սարկսյանը 2018 թվականին Ապրիլի 17-ին ես ամբյունից ասել եմ հետեւյալը։ Բանակցային գործընթացը լավատեսություն չին էր շնչում, ավելի հստակ կարելի ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Էս մարդիկ եկերեն ասում են՝ դուք բանակցային գործընթաց եք ցախողը։ Դե եկեք պատասխան տվեք։ Թե այդ ո՞նց է բանակցային գործընթացը տարել 19-ի տարի, որ հնարավորություն եք տվել ադրբեջանին գալ սեղանի շուրջ նստել, ձեռը խփել սեղանին եւ անընդունելի եւ անիրատեսական պահանջ ձևակերպել։ Բայց այն ինչի արդյունքա։ Պատասխան տվեք։ Այն մեկը կար շիշը պատին էր խփում, սրանք շշի վրա ինչ որ կենտրոնացած են, հա։ Բարի պատասխան տուր։ Իդուց էս բանակցություն տարել, որ Ադրբեջանը եկելան նստել, ասում է անընդունելի եւ անիրատեսական պահանջա դնում։ Հաջորդ հայտարարությունը որ արելա։ Պադգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան՝ այլևս գոնե շատ տևական ժամանակ երբեք մենք չպետք է հույս փայփայենք որ ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մտեցումները, թողնելու է ցանկությունը ուժով լուծելու լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Հիմա էլ են ասում են բացի կանխել պատերազմը։ Այսինքն, իրենք ասում են, որ մենք պետքա գնանք ադրբեջանի անընդունելի եւ անիրատեսական պայմաններ ընդունենք, միաթել ասում են հայրենիքի 70%ը Մի հատ էլ ասեմ, patriotism-ը ինչի՞ չեք կանգնացել։ Ադրբեջանը առաջին նորից ասելա patriotism-ը կանգնելու դին ասելա հայ հայկական կողմը թող ASCII-ն ամսաթիվը, որ օրը դուրսա գալու մեր տարածքներից իրան ձևակերպումնա։ Եվ մենք կհամաձայնվենք patriotism-ը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այս ամբիոնից ասել եմ սեպտեմբերի 27-ին։ まあ, ինչ չեն ասում, կողննացրեք, այսինքն իրանք ի՞նչ են ասում, ասում են հայրենիքի 70%-ը տայիկ եւ կողնեցնեիք պատերազմը։ Իսկ այս ժամանակ, երբ որ հայրենիքի իրենց ասած 70%-ը կորսված ա ըղել կամ 70%-ը, չէ, 70%-ի ավելի շատ մասը։ Պատերազմը կողննացնել իրանք համարում են davantage ճանություն։ Ու իրանք մեզ ասում են բա Ձե ստացած ծայներից հետեւություն չեք անում։ Մենք մեզ ստացած ծայներից հետեւություն անում ենք։ Նախ շատ դիպուկ նշվեց երեկ՝ մի բանա ընտրությունները դեկտեմբերին, երբ որ մարդիկ բոլորը վերադառնում են նոր տարի անելու համար, ուրիշ բանա ընտրությունները հունիսին։ Այդ 90000-ի թիվը որ ասում են, այդ 90000 մարտու իննասնտոկոսը մեր ընտրողներն են։ Դուք է, է եղել եք Մարտունի քաղաքում տեղի ունեցած մեր նախընտրական հանդիպմանը։ Որը կներեք Երևանի հանրապետության հրապարակի չափ մարտերը հավաքվել, եւ ես նույնիսկ այդ հարավակին բանը, այնքան անսպասելի էր, որ նույնիսկ չկարեցա նորմալ ելույթ ունենալ, որովհետեւ Անքան էմոցիոնալ է, որ ես իսկականից եթե, նայեք, մի 5 րոպե ամբյոնին կանգնեցի, որ բաներ ասցի, հետո բանալին քերացանք։ Եթե այդ հունիսին չլներ, այդ այդ 90000 մարտու արնավազան 10% էլի այդտեղ ներկա էր լինելու։ Բա դուք ձեր ստացած զայներից հետևուք ինչ չեք անում։ Բա դուք ձեզ հարց չեք տալիս, ես ոնց այնտեղ օրը ուշադրություն դարձեցի, ոչ մեկ չհասեց։ Ընտրությունները կեղծվել են։ Ո՞չ մեկ չի ասած։ Ասին ժողովուրդը տեղյակ չի ժողովուրդը, բայց ի՞նչ էք վիճարկում Համադրական դատան ու։ Բաներ կան ու դերասանություն է կան։ Մեկը չի ասած, ես սпасում եի էլի, դե մեկ կաս ընտրությունները կեղծված են։ Գիտեք ինչ չեն դիմես դիմ համադրական դատան, որովհետև ես 2018-19 18 թվականին ասել եմ առաջին անգամ խորթանական ընտրությունները չեն վիճարկվել արդյունքները, նայել աս, են ասել դիմ են դիմենք, որ հանկարծ չասի չեն վիճարկվել արդյունքները։ Հետո խոսում է բանի մասի։ ասում են երեխայի նման ասում է հարվածը ստանում են պան Տոկի հետ համատություն։ Բայց դուք ձեր արած ստացած ծայներից, մհա դելա ինենց էլ խոսում են։ Չեն են ֆիքսում է որ իրանք estés չեն, իրանք չեն անց éch օրթարան։ Այն սովետի ժամանակ կներեք էլի, ժողովուրդ, ես որոշել եմ որ դենց այսօր սովետի ժամանակ հասկացություն կար արեվտրի կետերում դավեսկա։ Դավեսկա։ Այդ գնից դուրս որ մի բան էլ տալիս է ին սովետում կար ապրանքներ որ դեֆիցիտ էր, կային ապրանքներ որ չեն վաճառվում։ Բա ձեր ստացած ցաներից դուք հետևություն չեք կարել։ Ինչքան եք փող ծախսել։ Բա ես մեր իշխանության մասին ինչ ասես, ասելեք։ Ինչ ասես։ Այդ դա հիմա կանանց պաշտպանության շարժումอาս կսվել։ Այս խմբակցան Եվ ոչ մի խմբակցության անդամ կանանց ասեին, ինչ ասես ասել են, ինչ ասես ամենավերջին բարերը։ Ամենավերջին բարերը։ Հետո եկել են ասում են՝ բա կանանց բան չեք ապաշպանո՞ւ։ ասում են նոեմբերի 9-ի հայտարարությունից ոչ մեկ տեղի չլինի։ Էլի նույն բաներն են կրկնում։ Նոեմբերի 9-ի հայտարարությունից շատերն են տեղյակ, այո, շատերը տեղյակ չեն եղել, եւ շատերն են տեղյակ եղել։ Եվ ես ուզում եմ Ձեզ ասել, որ ես այո, այդ օրը կայացրել եմ որոշում եւ ինձ ձրային վերցել պատասխանատվություն։ Եվ ինձ համար ամենամեծ շոկը նախնդրանք հարուզարշավի ժամանակ եներ Ձերfor մարտիկ հիմնականում կանայքի իհարկե քարոզարշավի ժամանակ մտնում էին ինձ եւս շնորհակալություններին հայտնում որ ես այդ թուղթը ստորագրել եմ ես հասկանում եմ այդ թուղթը ինչա այո եւ գործընկերներ կան որ ներկայ ասել եմ ես չեմ հարցնում ոչ մեկից </card> ես ես որոշումը կայացնում եմ եւ ին վրաին վերցնում այդ որոշման ամբողջ պատասխանատվությունը Ո՞տեւ գալիս է պահեր, որ եվ պետքա կայացնել որոշում։ Եվ պետք է կայացնել, կայացնել միանձնյա որոշում։ Այդ թվում ուրիշներին այդ որոշման պատասխանատվությունից պաշտպանելու համար։ Ես ինձ վրա եմ վերցրել ամբողջ պատասխանատվությունը եւ վերցնում եմ։ Հաջորդը, ելի ասում են հոկտեմբերի 9-ին զինադաթարի հնարավորություն եւ այլն։ Էլի ասում է ոչ մեկ, հա։ Ահա ներողություն հոկտեմբերի 19-ին, ասում եմ ոչ մեկ տեղիak չի եղել։ Այդ օր ազգային անվտանգության խորհրդի նիստա տեղի ունեցել է։ Այդ օրը այդ թվում իրենց այստեղ նստած մարտիկ ներկայն էղ է, ես իրանց հրավիրել եմ, ասել եմ, այս ժամանակ եմ ա, ասել եմ, ես էսպիսի որոշում եմ կայացրել։ Ես չեմ հրավիրել ձեզ, որպեսզի դուք ինձ հետ քիսեք պատասխանատվությունը։ Ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի դուք տեղյակ լինեք։ Տեղյակ լինեք, որ ես այդպիսի որոշում եմ կայացրել բա չի կայացել դա ինչու էլի նույն պատճառով որովհետև այն եղած պայմաններին ավելա ավելացել են հավելյալ պայմաններ եւ դա կարող եմ ես ապացուցել ուղղակի այն նյութը որը ապացուցմանն է դա քննիչ հանձնաժողով կլինի այդ նյութերը լերիվ կտรามադրեն այդ նյութերը լերիվ կուսումնասիրվի եւ իզուրը այդ ամեն ինչը նորից նորից դրվում շրջանառության մեջ Հաջորդը, այստեղ քննարկման առարկա դարձել ինչքան հասկացա իմ հարաբերակց մեր նահատակների զոհվածների թիվը։ Ես տեղյակ եմ, որ գլխավոր штаبی պետք է տեղակալի հմբակությունների հետ հանդիպումներում այլ թիվա ներկայացրել։ Բայց ես ուզում եմ ասել, որ շատ ցավալի է սա թեման, բայց ես ձեր ուշադրությունն եմ հավիրում ենը ըստի վրա որ մենք որևէ տիվ tax-նելու միտում չեն, չենք կարող ունենալ, որովհետեւ եթե մենք ասում ենք հաշվանալով որ պետք ասենք -որ կա, է ասենք օրինակ 3777, այսօր իմնախորթ հասած տվից փոփոխություն կա, որովհետեւ այս ընթացքում դնդթ նույնականացումներ են եղել եւ անտրանբանկնական կլ լինի, որ մենք այդ տիվը ասում ենք եւ չենք ասում թակցնում ենք 3000 800 ինչ որ տիվ, բայց այնու ամենայնիվ գլխավոր շտաբ պետի տեղակալը, եթե այլ տիվը ասել, պարոն Ղարապետյան Թողգա, ինձ զեկուցի գրավոր իր իր ասաս տիվը եւ հիմնավորի։ Այնու ամենայնիվ ես կարծում եմ, կարծում եմ, որ պետք է հաշվանանք ինչն է, բայց բայց ելի ուզում եմ ասել, որ այս պայدرությամբ մենք ունենք 3777։ Ես հրաπαրականում եմ այն թվերը, որոնք հաստատված են մահվան վկայականներով այսինքն մահվան վկայականով հաստատված ធីվը 3702 զինվորական 75 քաղաքացիական գտնվելու վայրը անհայտ համարվող անձանց ធីվը 243 սա յա մեր իրադրությունը եւ ցավալի իրադրություն啊, բայց սրան, սրան, սրանք են արձանագրումները։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, հետեւյալն է, շատ խոսված նրա մասին, որ մենք անթադ կոչ ենք անում, որ այլ entrank-ային խափանման միջոցներ ը՝ գիրառվում են, բայց չեն գիրառվում։ Պարոն Վարդանյանն է այդ հարցին ինստիտուցիոնալ մասով շատ լավ արձդարծած, բայց ես ուզում եմ բոլորից տեղյակ պահել, որ Այսօր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ Հայաստանի քրյակատարական հիմնարկներում ամենա <noise> քիչ թվով կալանավորված անձը կա։ Այսինքն, երբ է Հայաստանի պատմության մեջ այսքան քիչ մարդ ու նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց չի ընտրվել, որքան հիմա։ Հաջորդ ուղեցույցը։ Տեսեք, խոսքը գնում մտահոգություններ են հայտնվում գ рамկե տային զինվորական ծառայությունը կառուցվածքը փոխելու մեր մտադրությունների մասին բայց չի ասվում մի պարզ բան որ 2018 թվականի դրությամբ արդեն մեր բանակի պայմանագրայինները ըստ էությության եղել են բանակի կեսը բանակի անձնակազմի կեսը եղել է պայմանագրային եւ դա եղել է շատ լուրջ խնդրեմ մենք պայմանագրային ասելով ելի ել եմ կրկնում ասել են տաքսու վարորդ հովիվ պատշար մենք քեզ տալիս ենք ավտոմատ եւ սրանից հետո դու ամսվա մեջ 14 օր կլինես զինվոր եւ ես համակարգը խնդրեմ առաջացրել եւ մենք ասում ենք այս համակարգը պետք է փոխել այնպես որ պայմանագրային զինծառայողի պրոֆեսիոնալ զինծառայողի աշխատավարձը բարձրանա ինքան որ ինքը 24 ժամ ամբողջ շփատ, ամբողջ տարի լինի զինվոր ծառայության մեջ եւ զբաղված լինի իր մարտական պատրաստականության բարձացմանը։ Հիմա բնականաբար հարց կա ինչի՞, բա 3 տարվա մեջ ինչու այտ ամենը չի կարé։ Մենք այդ գործընթացը սկսենք սկսել։ 2019 թվականին ենք սկսել գործընթացը, ուզում են մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Այդ գախնիացն элеմենտ բառնակող գործողություններն հո մեենք ամեն ինչը չպետք է հրաապարակենք։ Ի միջայլոց այդ հաջորդ մեր խնդրեմնա որպես որովհետև նրատական դաշտից մենք չենք էլ նկատում օրինակ Ադրբեջանում բանակի հետ կապված ցանկացած ինֆորմացիա գախնիացվածը։ Միջադեպերի մասին, զոհերի մասին, վիրավորների մասին ամբողջը գախնիացվածը։ Մեր մոտ այդպես չի եւ չեմ էլ կարծում թե պետքա որ այդպես լինի։ Բայցես ուզում եմ, որ մեր հարցը գնա դելիս, այս փաստը հաշվի առնի։ Հաջորդ խնդիրը, մենք ասում են մեղադրում են Սև սպիտակի բաժանելու մեջ։ Եվես ուզում եմ ասեմ, նախքին 10 տարում փողվարչապետի պաշտոնը զբաղեցրած պարոն Գևորքյանը այստեղից հրաપરાկոմա տվեր, որ օրինակ Հայաստանում կրթության կրթական ահկատությունը կազմում է 31% դոքոս, եւ Հայաստանում ըստ 2019 թվականի զեկուցագրի հետազոտության Հայաստանում միջև 10 տարեկան դիպլոցական երիտասարդների 35% չի դիրապետում ինտերցանացիոն կանոններին Հայաստանում կրծեր դիպլոցական տարիքի երիտասարդների 7% է չընդունվում դիպրոց այդ երիտասարդները դիպրոցական կրծություն չեն ստանում Հայաստանում աշակերտների լայնամասշտաբ հետազոտության գնահատումները ցույց են տալիս, որ 30%-ը տարական դպրոցից հետո չի stanում ուսնակարգ կրթություն։ Սա 2019 թվականի հետազոտությունն է։ Եվ Հայաստան խմբակցության աջակամարը, որը ջկինեմի անհիշելի ժամանակներից եղել է փող վարչապետ ամենաբարձրը, այստեղից այդ հրաپارակումը, ասեմ, դուք բաժանում եք սեվ սպիտակներին, բայց դուք եք էս ինչա։ Ոսեփ Բա Սպիտակի բաժանելը սա է։ Եթե որ դուք ձեր երեխեքը Լոնդոններում չգիտեմ որտեղ դե կրթություններ էք ստացել։ Իսկ այն մարդիկ, որոնք դու դու, դու կամպիոններից հազար ներողություն ժեխի կանվանու, այդ մարդիկ դրսོས་ գնալու հնարավորություն չեն ունեցել, որտեվ սև են եղել։ Իսկ դուք Սպիտակ։ Հիմա ինքն էս եկել են ասում են դուք Սև Սպիտակի եք բաժանել։ Եթե նույնիսկ մենք Սև Սպիտակի բաժանում ենք, մենք ուրիշ բան ենք ասում։ Ասենք չհարձակվենք, այս մարտքից վերաբերվեք որպես ծևերի։ Եվ մենք հրավիրում ենք բոլորին, եկեք սպիտակացնենք դաշտը։ 500 դպրոց մանկապարտեզ կառուցենք, 300 դպրոց, 1400 դպրոցում լաբորատորիա ստեղծենք, բարձրագույն ուսումնական կրթական համակարգը բਾਰੇ փոխենք, լավացնենք։ Իրանք շառնակում են դավաճան, հողատու, դավաճան, հողատու։ Կարծում եմ, պարոն Քոնջորյանը շատ մաչելի ձևով բացատրեց, ով ինչու եւ ինչպես է դավաճան եւ հողատու։ Մյատեն ասում են, ինչի է դավաճան ասում։ Այնքան դավաճան եք ասել, այնքան դավաճան եք ասել, այդ բառը արդեն շատ հանրամաչելի բառ է դարձրել։ Բայց եթե դուք այդ կանհստության բอกրա գործում եք այդ բառը ինչի՞ հետ մտածում որ ձեր նկատմամբ ընդ որում հիմնավոր կարա օգտագործվի։ Մենք առաջարկել ենք, ես կառավարության նիստում խմբակցությունը քաղաքացիական պայմանագրի հենց առաջին օրից առաջարկել է եկեք այդ դիսկուրսից դուրս գանք եւ զբաղվենք կոնկրետ գործով եւ կոնկրետ օրակարգով։ Այնուամենայնիվ ծրագրի մասին Հստակության ծրագրի վերաբերյալ հնչել է մեկ առարկայական քննադատություն։ Այդ քննադատությունը վերաբերվում է ծրագրի հետեւյալ հատվածին։ Իրավunքի գերակայությունը, օրենքի առաջ բոլոր մարդկանց հավասարությունը, հանցավորության այդ թվում կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարը ներքին անվտանգության ապահովման կարևոր գործոն են։ Այս նախադասությունը չի քննադատվել, հաջորդն է քննադատվել։ Անկախ եւ հանրային վստահություն վայելող դատական համակարգը Արցունավետ եւ որակյալ նախաքննությունը հարային վստահություն վայելող դատախազությունը ժամանակակից շարժunak ու արհեստավարժ ըստ ըստիկանությունը պիտի ապաօվեն կառավարության ժողովրդից ստացած մանդատի իրագործումը։ Սա մեկնաբանվում է որ կառավարությունն ասում է որ պիտի դատական համակարգը ենթարկվի կառավարությանը։ Ոչ դա դա չի նշանակում։ Ժողովրդը քաղաքական Իս կամքը երկրում արթարություն, օրինականություն, արդարադատություն հաստատելու արտահայտել է քաղաքացական պայմանագրի կուսակցությունը եւ կառավարությունը ձայն տալով։ Կառավարությունը արդարադատություն իրականացնելու մանդատ եւ լիազորություն ունի։ Բայց այն համակարգերը, որոնք ունեն այս մարդկանց ուղերձը, պետքա լսեն։ եւ ոչ թե ես առի թեմա ունեցել, ասում են դատական իշխանությունը անկախ է, այո, դատական իշխանությունը անկախ է։ Բայց Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ասում է, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ հետեւաբար բոլոր իշխանությունները, պետքա որևէ օրգանական կապ ունենան ժողովրդի հետ, չի կարող ժողովրդի հետ օրգանական կապ չունեցող որևէ իշխանություն լինի, դատական լինի, որևէ իշխանություն։ Եվ մենք ասում ենք ժողովրդական ընտրության ժամանակ արտահայտել է օրենքի եւ իրավունքի դիկտատուրա, այո, հաստատելու իր կամքը։ Կառավարությունը դա անելու օրենsdրական լիազորություն ունի։ Հարգելի դատարաններ, հարգելի դատաիրավական համակարգ, դուք դա պետք է անեք, որովհետեւ մենք դա ո՞նց անենք։ Այո, եղեք անկախ, եղեք օրինական, բայց անկախ Ինչ նպատակ իրագործելու համար։ Իհարկե, օրենքի եւ իրավunքի ղերակայությունը հաստատելու, տվյալ դեպքում այո, օրենքի եւ իրավunքի դիկտատուրա հաստատելու։ Այո, ընտրովի արդարադատություն չիրականացնելու կամ ընտրովի չարտարադատություն չիրականացնելու։ եւ այս ընտրությունները ի վերջո նաեւ այս կոնտեքստն են ունեցել եւ ժողովուրդը նաեւ այդ հարցի նաեւ ժողովուրդը իր քաղաքական կամքը արտահայտել է եւ այո, Բոլոր իրավապահ մարմինները պետք է այդ կամքի արտահայտողը դառնան Հայաստանի Հանրապետության սահմանդրությամբ օրենքներով ս համանվա ձևերով։ Իսկ այս ձևակերպումն նրա մասին է որ կառավարությունը այդ այդ լիազորությունը ունի։ Եվ այո, իհարկե պետք է դատա իրավական համակարգի բարեփոխումների միջոցով մենք կարողանանք այդ խնդիրը լուծել։ Հարգելի գործընկերներ, Ես այնու ամենայնին ուզում եմ ավարտել հենց այնտեղից, ինչով սկսել եմ։ Եվ մեծ համար հայո ակնհայտ է, որ մեր երկիրը այսօր կանգնած է լրջագույն մարտահրավերների առաջ, և այդ մարտահրավերները ներքին չեն, մենք չունենք ոչ մի ներքին մարտահրավեր, մենք մեր բոլոր մարտահրավերները արտաքին են։ Եվ մենք պետք է կոնսոլիդացնենք մեր հանրությանը խաղաղության օրակարքի շուրջ։ Պետք է զարգացնենք այդ օրակարքը, պետք է կարողանանք ապաշխանել այդ օրակարքը։ Եվ այդ օրակարքի դրան համանունությամբ պետք է ապահովենք Հայաստանի Հանրապետության գայուն զարգացումը, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգությունը։ Եվ քաղաքացիների երջանկությունը սա այն մանդատն է որ ժողովուրդը տվել է մեզ եւ մենք այս մանդատը պետք է իրագործենք, պարտավոր ենք իրագործել։ Եվ Ազգային ժողովի առաջին նստաշրջանն է այսօր ամփոփվում եւ ես uzում եմ տրկնել եւ ավելի ճիշտ երկրորդ էլ այն խոսքերը որ այսแชมպիոնից արել են Ազգային ժողովի նախագահը քաղաքացական պայմանագիր համբակցության ռեկավարը եւ ինչի մասին ես խոսել եմ ոչ ազգային ժողովի ամբյոնից եւ ինչի մասին մենք խոսել ենք կառավարության ծրագրում ապելության խոսքից հարգանքը Ա, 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 արժանապատվությունը նվաստացնող եւ վիրավորական խոսույթից ձերց միջավայրի ձեւավորումը եւ այդ միջավայրի ձևավորման արդյունքում այդ միջավայրում Հայաստանի Հանրապետության զարգացման օրակարգը սпасարկելը, այդ օրակարգի շուրջ ազգային միասնություն ձևավորելը եւ լավագույն ներուժը մեր ժողովրդի ու պետության այս օրակարգի շուրջ համախմբելը մեզ համար կարևոր առաջնայինություն է Եվ ես կրկին այս օրակարքի спаսարքման շուրջ ուզում եմ համագործակցության ձեռք մեկնել խորհրդանական եւ արտախորհրդանական բոլոր ուժերին։ Եվ մենք պատրաստ ենք գործել ըստ այսը։ Եվ մենք պատրաստ ենք լինել քաղաքական դաշտում, խորհրդանանում, կառավարությունում ամենուր համարժեք։

Մենք չենք կարող թույլ տալ, որ ովև է մեկը փորձի ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը անարգել։ Դա պարզապես անթույլատրելի է, և սա ժողովուրդը մեզ չիների ուղակի։ Ես ունեմ հիշեցնել բոլորից, թե ամենամեծ քննադատությունը, որը մենք ստացել ենք նախտրական հարուզարշավի ընթացքում, որնա է, ըլեմս անընդհատ մեղադրել են <th>վիշի</th>ի մեջ, անընդհատ <th>թավշ</th>ի դավ, մեջ, երբեմն անողնաշարություն դրսևորվում է, ի քանով է դա անարթար, ի քանով է անարթար, դա ուրիշ խնդիր է։ Այո, մենք պիտի ամեն ինչ անենք ձևավորել մի այնպիսի մտնոլորտ եւ միջավայր, որ այսպիսի հասկացությունները, թավշա հասկացունը աճք ճծակի բայց ցավոք, էստեղ էլ են դեպքնա, երբ որ դա մենք միայնակ անել չենք կարող։ Եվ հետևաբար բոլորին հրավիրում ենք այսpիսի մտնոլորտ եւ միջավայր ձևավորելու եւ այս հարցում կցուցաբերենք մաքսիմալ պատրաստակամություն։ Ա Ուզում եմ ելույթս ավարտել Կրկին Ղազակացիական պայմանագիր խմբակցության բոլոր անդամներին շնորհակալություն եւ գնահատանքի խոսքեր ասելով մենք իրար հետ այս ճանապարհը սկսել ենք մեր աչքի առաջ երազանք ունենալով եւ մենք չպետք է վախենանք գնալ այդ երազանքի հետեւից եւ այդ երազանքը ազատ ուժեղ երջանիկ հայաստանն է ազատ ուժեղ երջանիկ արցախը շնորհակալ եմ